Ընտրական հանձնաժողովը արձանագրում է. Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու ընտրված անդամներ գրանցելու մասին։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրք, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 52-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետով, 141-րդ հոդվածով և հիմք ընդունելով թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի 06.04.25 թվականի Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու 30.03.25 թվականի ընտրությունների արդյունքներով Գյումրի համայնքի ավագանի ընտրվելու մասին 19 որոշումը, թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը արձանագրում է. Շիրակի մարզի Գյումրի համայնքի ավագանու 2025 թվականի մարտի 30-ի ընտրությունների արդյունքում Գյումրի համայնքի ավագանու ընտրված անդամներ են գրանցվում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից. Մինասյան Սարիկ Սամվելի, Մկրտչյան Վահագն Հրաչի, Բարսեղյան Էմմա Մասիսի, Անանյան Լևոն Գագիկի, Արամյան Շավարշ Արամի, Հարությունյան Քնարիկ Համլետի, Մանուկյան Հովհաննես Սամվելի, Բաղդասարյան Էդգար Սանասարի, Հայրապետյան Գալյա Վարազդատի, Հակոբյան Անդրանիկ Էդուարդի, Բեգզադյան Նարեկ Հովհաննեսի, Բեյբության Աստղիկ Գագիկի, Դավթյան Վահան Սամվելի, Նազարյան Լուսինե Հովհաննեսի։ Հայաստանի կոմունիստական կուսակցություն. Ղուկասյան Վարդան Կոլյայի, Առաքելյան Ավետիս Գուրգենի, Անանյան Լուսինե Հակոբի, Ղուկասյան Գևորգ Կոլյայի, Սահակյան Սեդրակ Ենոքի, Մեսրոպյան Նարինե Մուշեղի, Հարությունյան Արտակ Սամվելի, Լալազարյան Կարինե Սոսի։ Մայր Հայաստան կուսակցությունների դաշինք. Սիմոնյան Կարեն Անդրանիկի, Մուրադյան Աննա Եղիշի։ Մեր քաղաքը կուսակցությունների դաշինք. Ադամյան Սվետլանա Միշայի, Գևորգյան Հովհաննես Մնացականի, Գասպարյան Լիզա Մելիքի, Գրիգորյան Կարեն Մարտունի, Բադալյան Կարեն Հրայրի, Եդիգարյան Վարդան Աշոտի։ Իմ հզոր համայնք կուսակցություն. Մխիթարյան Ռուբեն Դավթի, Կիրակոսյան Վահե Սամվելի, Մոսոյան Սուսաննա Հակոբի։ Շնորհավորում եմ բոլորին, մաղթում եմ հանձնաժողովի կողմից բեղմնավոր աշխատանք ի շահ Գյումրի քաղաքի։ Օրակարգը սպառվեց, նիստը հայտարարում եմ փակված։ Երկու րոպե նստած։